Esinçe. Որտեղ էիս? Կոչերած երաշտությունն է. Ճիշտ է. Իմ սիրած երաշտությունն է. Ուրեմն չեմ սխալվել. Շնորհավորում եմ սիրելիս. Շնորհավորում եմ ծննդյանը տուրը. Շնորհակալ եմ. Շնորհակալ. Շնորհակալություն. Տեր Աստված, արդեն 40 տարեկան եմ. Մարդու հավար չի գալիս. 40 տարեկան. Ինչ է պատահել, ինչու։ Հոգնել եմ, ամեն գիշեր կոշմարների մեջ եմ, մագագրեք դիմումս։ Գուցե մի ուղեգիր հատկացնենք, բնացեք, հանգստացեք։ Շնորհակալ եմ, Զավեն Ավետովիչ, ոչ մի ուղեգիր էլ պետք չէ, կյանքիս մեծ մասն անցկացրի ծխի ու թունավոր գազերի մեջ։ Բայց այսօր հանկարծ հասկացա, որ կյանքիս լավագույն մասն արդեն անցել է։ Մինչև 23 տարեկան հասակը սովորեցի այս մասնագիտությունը։ Մինչև 30-ը յուրացրի եմ մտացա։ Իսկ վերջին 10 տարիները, որ թռան տասօրվա պես, ես վատնեցի, որպեսզի 100,000 գործարաններից մեկ ինչ-որ մի արտադրամաս սկսի նորմալ աշխատել։ Եթե գործն այդպես շարունակվեց, առաջիկա 20 տարիների ընթացքում ես կհասցնեմ կարգավորել ասենք ևս մի 2 արտադրամաս։ Եվ դա կլինի այն ամեն ինչի վրա կորչի մարդկային մի ամբողջ կյանք։ Հետո կասեմ, որ ես պապիկ եմ, ինձ մոտ կբերեն անձալոտ երեխաներ, կասեմ, որ դրանք կոթորնիկներն են, իսկ մի օր էլ կզգամ, թե ինչպես է սիրտս կանգ առնում, և օդի պակաս եմ զգում։ Ունիմ նինչ, վերջ։ Ինչ արատ, չեմ առարկում, թող ձեր ասացը լինի։ Բայց կանի դեռ այստեղ եք, կուզեի մի հարց ճշտել ձեզ հետ։ Խնդրեմ։ Ես միշտ ձեզ համարել եմ սկզբունքային մարդ, բայց պարզվում է, որ դուք էլ ձեր մեղքերն ունեք։ Թողարկել ու ոտեկայից անցեք կացրել մի ամբողջ հոսք խոտան պարարտանյութ։ Դա աննար է։ Բայց փաստ է։ Զավեն Ավետովիչ,
իմ արտադրամասում նման գործակցները անհնարին են։ Իսկ Օտեկան։ Օտեկայի հետ կապված հարցերը ես կպարզեմ։ Փաստը մնում է փաստ, որ մեր արտադրանքը չի բարձրացրել հաղթանակ կոզնտեսության բերքատվությունը։ Կնշանակի խոտան է եղել։ Կարող եք ինքներդ ստուգել։ Լավ։ Ես ինքս կպարզեմ։ Կգնամ կստուգեմ։ Գնացեք, ստուգեք։ Գնում չես տեսնում ավտոներ են ասնում։ Արմեն։ Հայկ։ Արմեն։ Ո՞նց ես։ Դու ո՞նց ես։ Ոչինչ, տեսնում ես։ Ես հանդիպում։ Սպասի մի ռոպե։ Տղեր, Էտով է։ Մենք դեռ ժամանակ ունենք։ Մի ռոպեով մտնենք այստեղ։ Մտկովը շրանցնի։ Հարություն, մտիր բակը։ Այ քեզ բան։ Գնացինք։ Կտեսնես։ Ձեզ։ Բարև, բարև։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Համեցեք։ Արի։ Գնացինք։ Դրեմ, եկեք։ Համեցեք։ Չէ, տեսքը լավ է։ Ո՞նց ես։ Ոչինչ, ապրում ենք էլի, վարկաստում։ Հա։ Ապրես։ Այ ենտեղ նստենք։
աշխատանքի մեջ խրված մարդ հարազատ ընկերոջը տարիներով չի տեսնում։ Այսպես է էլի կյանքը։ Մարդու հավատ չի գալիս։ Արդեն 25 տարի է։ Այդպես է, չէ՞։ 25։ Ծանոթացեք մեր մինիստրությունից։ Արմեն։ Ընկերս ու հովանավորս։ Շատ ուրախ եմ, շատ ուրախ եմ։ Խաչիկ Ներսեսյան։ Արմեն, զեղծարար ու ամբան։ Զգուշացիր սրանից։ Ավելակ։ Համեցեք ես։ Շնորհակալ եմ։ Ոնց է թրչում ժամանակը։ Բարի ախրուժել ձեզ։ Թանկագին բարեկամներ, այսօր ինձ համար առանձնահատուկ օր է։ Մենք Արմենի հետ որբ ենք մեծացել։ Մեր հայրերը պատերազմից չվերադարձան։ Իսկ մեր մայրերը գիշեր ցերեկ աշխատում էին մի կտոր հացի համար։ Մեզ դասերակելու ժամանակ չունեին։ Մենք ինքներս էինք զբաղվում մեր դասերակությամբ։ Արմենը միշտ ինձ համար լավի օրինակ է եղել։ Փոքր հասակից ես նրան սիրել եմ իր ազնվության, ուղղամտության և ճշտախոսության համար։ Դե ձեր մանկական փոխհարաբերությունները մեզ արդեն պարզ են։ Արմենը նուրբ ինտելիգենտ էր, իսկ դու աշխատում էր բռունցքներով հարցերդ լուծել։ Չես խալվում ես, Արթուր, ընդհակառակը։ Ես հանգիստ ու ամաչկոտ երեխա էի։ Իսկ Արմենը կրակի կտոր էր, անընդհատ կռիվների մեջ էր ու ինձ էլ հետը քարշ էր տալիս։ Ճիշտ է։ Անգամ սպորտով պարապելուս համար ես պարտական եմ սրան։ Հա, բա կարդալը, գիտեք ինչ կան էր կարդում, ու հետո այդ բոլորը պատմում էր ինձ։ Մի խոսքով, առանց քաշվելու կարող եմ ասել, որ ամեն լավ բանի համար պարտական եմ այս հրաշալի մարդում ու մեր ընկերությանը։ Կենացեք, Արմեն ջան։ Շնորհակալ եմ։ Ձեր կենացը։ Ձեր կենացը։ Ողջ լինեք, առողջ լինեք։ Ողջ լինեք։ Ուրեմն հայկավանում ես աշխատում։ Քիմ գործարանում։ Ինչ գործ ես անում։ Արտադրամասի պետ եմ։ Լավ է, տես ինչ հետաքրքիր է ստացվում, բոլորս այստեղ պետեր ենք հավաքվել։ Արտադրության պետ, շինվարչության պետ, շինմոնտաժ վարչության պետ, մինիստրության բաժնի պետ, ինչ տղերք են, է, կգործերն ինչպես են։ Աշկիս մի տեսակ ես երևում, տեսքտել դուրս չի գալիս։ Մի հարցրու, արդեն հոգնել եմ, ուզում եմ թողնել հեռանալ։ Ուր։ Կա մի երկու տեղ, կընտրեմ այնպիսի մի գործ, որ իմ 7-8 ժամն աշխատելուց հետո կարողանամ գնալ տուն։ Դու ո՞նց ես, ո՞նց։ Բոքսովելի պարապում ես, մի ժամանակ կարծեմ չեմպիոն էիր, չէ։ Ինչ ես ասում, վաղուց թողել եմ։ Առաջ բռունցներով էի աշխատում, հիմա ստիպված եմ ուղեղից զոր տալ։ Մի քիչ դժվար է, բայց դե ինչ արած։ Ես ուզում եմ խմել մի կենաց, իմ լավագույն ընկերոջ կենացը, իմ մաքուր ազնիվ ընկերոջ կենացը։ Նրա հետ կապված են իմ մանկության ամենալավ հիշողությունները։ Ես միշտ հիշում եմ։ Հասկացա, սպասիր,
Ես գիտեմ։ Ra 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 ra. Մտքովս է չերանցնի, որ Հայկն ունի սկերքել գիտե։ Դուք լավ կանեիք համերգներ տայիք ձեր մանկության հիշողությունների թեմաներով։ Գիտեք ինչ փող քշինեիք։ Ինչ ես անում, Հայկ։ Ես կատակում էի։ Երբեք շահմարձակվես կատակել։ Մանկությունս իմ սրբությունն է։ Հասկացար։ Խմենք ընկերության կենացը։ Հա, Սամվել, արի, աթորը վերցրու նստիր։ Բարի աղորժան բոլորիդ, բարև ձեզի։ Բարև, ծանոթացիր, օգնական սեն։ Շատ ուրախ եմ, Սամվել։ Հա, ինչ կա։ Ամեն ինչ կարգին Հայկ Ստեփանիչ։ Ինչպես կսեն կոլեկտիվի կողմից ինքարտը ձեզի նվեր եմ բերել։ Վարչության աշխատակիցները ցանկանում են ուժերի դարմացում եւ հաճելի արձակում։ Լավ, շնորհակալ եմ։ Հա, արմեն, մոռացա ասել, որ այսօրվանից հարցակուրտի մեջ եմ։ Վաղը թռչում եմ Պալանգա։ Կինս ու երեխաներս արդեն այնտեղ են։ Հայկ Ստեփանիչ, գիտեի որ աշխատանքի չէ կա մեխանի փաստաթուղթ կար, ստորագրելու եմ բերել։ Այսպես է մեր աշխատանքը։ Հարցակուրտում էլ հանգիստ չունենք։ Է գործը կպահանջի, ինչ ենք։ Լավ, սպասեք, երկու րոպեից կգամ, գնացինք։ Սա դիր մեքենայի մեջ։ Լավ, ստեսություն բոլորիդ։ Ստեսություն։ Լավ ապրանք է, հոլանդական է։ Բայց թե Հայկի ինչին է պետ, ձգտորսության պես զբաղվելու ինչ է։ Ինչ կարևոր է զբաղվում է թե չէ, կարևորը նվերն է։
Խաչիկ նարաջ ընկավ, պարզը։ Երևի Հայկը չի ստորագրում օբյեկտի շահգործման ակտը։ Այ միշտ մեր Հայկը շատ սկզբունքային մարդ է, հետդ կնստի, կուտի, խմի, բայց հանկարծ, որ կիսատ պրատ բան լինի, երբեք չի ստորագրի, երբեք։ Ներիր Արմեն, կարևոր գործեր էին։ Մենք Արթուրի հետ ուզում ենք վերջին օբյեկտներն աչքի անցկացնել։ Լավ կլիներ, եթե միանայիր մեզ։ Մեծ հաճույքով կգայի, բայց գործողման մեջ եմ։ Այստեղ մի կոնտեստյում պիտի գնամ։ Ավտոբուսն էլ շուտով մեկնում է։ Ինչ ես ասում, ինչ ավտոբուս։ Ես ինքս կտանեմ, որ ուզում ես, ու նորից կբերեմ Երևան։ Որոշված է։ Գալիս ես մեզ հետ և ոչ մի բանի մասին չես մտածում։ Գնացինք։ Լավ։ Ընգեր Վարդազարյան, գոհ գնացին։ Դե գործիտ։ Ընգերների սավանեցիր։ Դուրդ եկան։ Ոչինչ, լավ տղաներ են, արդեն 10 տարի է միասին ենք աշխատում։ Այս ամբողջը մենք ենք կարուսել։ Այս էլ, շատ լավ գործեր ենք արել։ Ես խոսքից հասկանում ենք իրար, ինչպես ասում են, ապրում և աշխատում ենք ժողովրդի համար։ Սա իմ վերջին աշխատանքն է, առայժմ հանձնված չէ, ոչ էլ բնակեցված, բայց բնակարանները լավն են, դիրքն էլ վատը չէ, բնակիչները ծառ ու ծաղիկ կաճեցնեն, իսկական դրախտ կդառնա։ Եթե չեմ սխալվում, դուք շինվարչության պետն եք։ Այո։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչո՞ւ կարող եմ ծառայել։ Ես այս բնակարանում ու շենքում բնակարան եմ ստացել։ Շնորհավորում եմ։ Շնորհակալ եմ։ Բայց այս բնակարանը դեռ չմտած, վերանորոգման կարիք է զգացվում արդեն։ Պատերիներ կթափվում է։ Պատուհանները չեն բացվում։ Ծորակները փչացած են, ջուր չի գալիս։ Ունիտազը կոտրված է։ Սիրելի բարեկամ, մի լավ շուրջը դնայիր, մարդկանց կենսական տարածություն է պետք։ Ամեն ամիս հարյուրավոր բնակարաններ ենք հանձնում, բայց նորից չենք կարողանում պահանջը բավարարել։ Դու երջանիկ մարդ ես, բնակարան արդեն ստացել ես, ամեն ինչ ունես, գեղեցիկ կին, մեքենա, շուտով երեխա դել կծնվի։ Մեքենայի համար հազարներ ես վճարել, միթե մի 100 ռուբլի չունես, որ ունիտաս դնես։ Սեփական տանդ պատերը քո ճաշակով չես կարող ներկել։ Թե ձերքեր չունես, որ ծոլակը փոխես։ Ձերը որ բնակարանն է։ 28-րդը։ Ահա, շատ ուրախ եմ։ Լսիր բարեկամ, դու մեզ ներիր որոշ անսարքությունների համար։ Եկ պայմանավորվենք այսպես։ Հենց որ բնակարան ստանաս, ես անձամբ կգամ ձեր տուն։ Քո հանգստյան օրը ծորակն էլ կդանեմ, ունիտազն էլ կփոխեմ։ Դու մի նայիր, որ ես ղեկավար մարդ եմ, իմ ձեռքից ամեն ինչ գալիս է։ Ինձ ձեր օգնությունը պետք չէ, օրենքով ես… Ահ, օրենքով… Դե լսիր իմ որոշումը… Ես դեռ այս շենքերի ընդհանուր ակտը չեմ ստորագրել, որովհետև օբյեկտը շինարարական մոնտաժային վարչության պետը դերևս ինձ չի հանձնել։ Չեմ էլ ստորագրի, մինչև որ բոլոր բնակարաններում ամենաչնչին մանրունքն անգամ չկարգավորվի։ Այդ դեպքում գիտեք, դուք երբ կտեղափոխվեք նոր բնակարան։ Ոչ շուտ, քան 3 ամիս հետո։ Ոչ, ինչ եք ասում, 5 ամսից հազիվ պատրաստ լինի, ոչ մի սանիտարական սարքավորում չունենք, տարվա վերջին հազիվ ստանանք։ Տեսնում ես, քո էգոիզմի պատճառով ուժելու է 83 ընտանիք,
Նրանք ինչ մեղք են գործել, որ կես տարի ուշ մտնեն իրենց բնակարանները։ Գնանք ունիկ։ Դուք սա մի լսեք։ Կերի Վարդանին կասենք ամեն ինչ կանի։ Դե լավ, քերուտ էլ գիտենք։ Կարծեմ 2 տարի է, չէ՞, ինչ ավարտել ես ինստիտուտը։ Տարի ու կես, ինչու՞։ Երիտասարդ քիմիկոսի համար չլսված կարիերա։ Ուզում եմ քեզ սինթեզման բաժնի պետ նշանակել։ Կարծում եմ, որ չեք սխալվում, Արման Ռուբենովիչ։ Ահա թե ինչ։ Ես չես կարծում, որ չափից ավելի ինքնավստահ ես։ Ինքնավստահ չեմ, պարզապես վստահ եմ, որ կկարողանամ կատարել այդ աշխատանքը։ Ասենք դուք եք վստահ, հակառակ դեպքում նման բան չի առաջարկի։ Ուրեմն այսպես, դու մեզ մոտ սինթեզման բաժնի պետն ես, սա էլ քո դիմումն է աշխատանքից ազատվելու համար։ Իսկ այս սա քեզ տեխնիկական ղեկավար նշանակելու հրամանի նախագիծն է։ Իմ առաջին օգնականն ես լինելու, որը ստորագրեմ։ Տեխնիկական ղեկավար, որ ամբողջ պատասխանատվությունից վրան կնի, չի ախբեր։ Շատ լավ, ուրեմն ստորագրում եմ դիմումը։ Էй, սպասիր, չլինի կարծում ես, որ տեխնիկական ղեկավար դարձա, բնավորությունը սպի փոխվի։ Ընդհակառակը, ես ուզում եմ, որ մնաս նույնը, որ վերջապես թողարկենք այս արտադրամասը։ Կթողարկենք, մի մտածիր, ստորագրիր հրամանը հերներանիցած, կփորձենք։ Արամ Գյորգի, ճիշտ է, որ դուք դեմ եք եղել իմ նշանակմանը։ Դուք բադ ինժիներ չեք, բայց ձեզ մոտ չեմ նկատել ղեկավարին բնորոշ հատկություններ։ Ներեցեք։ Ոչինչ, ոչինչ։ Իսկ ինչ եք դարձում, հիմա ձեզանից ինչ եմ պահանջելու։ Որ ես աշխատանք փնտրեմ ուրիշ արտադրամասում։ Ճիշտ հակառակը, ես խնդրում եմ, որ մնաք մեզ մոտ։ Դուք հրաշալի մեխանիկ եք, հարուստ փորձով, իսկ ես բոլորովին անփորձ արտադրամասի պետ եմ։ Աշխատենք։ Ես աշխատանքից երբեք չեմ հրաժարվել։ Դե ուրեմն շատ լավ է։ Շոկ է, գնանք նստենք ստվերում։ Միչայլոս նա իրավացի էր։ Ով են տղան կնոջ հետ, որ բողոքում էր։ Ես ասում եմ, իրավացի չէր, մենք բոլորս էլ իրավացի ենք։ Հա, ասում ես ձանձրացել եմ, չես ուզում Երևան տեղափոխվել։ Շատ եմ ուզում, բայց գիտես, բնակարանի հարցը շատ դժվար է։ Բնակարանի մասին դու կարող ես հանգիստ լինել, Հայկը կօգնի։ Աշխատանքի հարցում էլ գդիմեմ որոշ ընկերների։ Մի մտահոգվիր, տես, մշակում է։ Հայկն աշխատում է, որ ամենալավ օբյեկտները իր վարչությանը տրվի։ Եթե Արթուրը օգնի, Հայկը տրեստի կառավարիչի հետ լեզու կգտնի։ Դե, Հայկի ուսացը, որ ստացվեց, իմ գործն էլ աչք կգնա։ Ժողովուրդն ասում է, ձերքը ձերք է լվանում, երկու ձերքը երես։ Հարկավոր է Արթուրի բերանը բան գցել։ Գեցես, Հայկ։ Տեսար ոնց կողմ նորոշվեց։ Հանճարեղ տղա է այմ արդը։ Մի ռոպե։ Վերջ, ես արդեն լրիվ քո տրամադրության տակ եմ, կարող ենք գնալ քո կոլտնտեսությունը։ Բայց անհարմար է, Հայկ, քո մեքենայով ինչքան չլինի պետական է։ Միամիտ մարդ ես, պետությունը ես ու դու ենք, կնշանակի մեքենան մերն է, գործով ենք գնում, չէ, հոսմոսանքի դուրս ենք եկել։ Հա, ինչ ես կարծում, օբյեկտը կընդունեն։ Իհարկե, Արթուրը կանի։
Եղբորը մեզ մոտ վարշությունում աշխատանք եմ ընդունելու, ասում են ընդունակ տղա է, արժի լավ մարդկանց օգնել։ Իսկ ձեզ մոտ ոնց է քիմիայում, կան այդպիսի հնարավորություններ։ Ոչինչ, պարկիր։ Արդեն երկու ժամ է քնած եմ։ Հերիք է, ինչ կա այնտեղ։ Լավ չէ։ Անընդհատ արտահոս կա։ Չգիտեմ ինչից է։ Ճնշումը գնալով մեծանում է։ Բոմբերը խցանվում են։ Գրողը տանի է։ Իսկ ինչ կլինի եթե։ Արգիր մարդավարի քնիրքո հերտն է։ Հոգնել եմ, գլուխը չի աշխատում։ Գազը կլծվի այստեղ, կանգնեցել բոլոր ագրեգատները։ Բրգիշ բրիգադին, Տագնապ, Կարբամիտի արտադրամասում հեղուկ ամյակի արտահոսք է տեղի ունենում, ողջ տերիտորիան լծված է գազով։ Հրամայում եմ էվակուացիա դեպի Կարբամիտի արտադրամասի ետևի կողմը, կրկնում եմ, դեպի Կարբամիտի արտադրամասի ետևի կողմը։
Ay kes portsan. Պատկերացնում ես, քնած այդտեղ զգում եմ, որ ամյակի հոտ եմ առնում. Բանի տեղ չդրեցի, մտածեցի, որ ինչ որ տեղ արտահոս կա. Քնած քնած գլխիս տակից հանեցի. Հակագազը ու նորից քնեցի. Մի տասը րոպե էլ չգայիր, երևի չզարթնեի. Աշխատանք եմ ասել, հա, ճիշտ էլ որոշել ես, տեղափոխվիր Երևան, երկու անգամ ավել փող կստանաս, կյանքիդ էլ վտանգ չի սպառնա, կանգնիր, այստեղ մի լավ աղբյուր կա, Հայաստանի ամենասառը ջուրն է, չեմ կարողանում առանց խմելու կողքովն անցնել. Տեսնում ես, հիմա մեզանից ով է ավելի դաժան։ Ես ընդհամենը կարգի հրավիրեցի, կապերը կտրած երկու երեխաները, իսկ դու աշխատանքից հեռացրել ու դատի ես տվել միանգամից երկու հոգու, երկու հոգու, ասենք դու ճիշտ ես, չի կարելի մարդկանց ազատություն տալ, ոչ էլ հավատալը պետք, դու կարծում ես ես հավատում եմ Խաչիկին ու Արթուրին, չէ, չէ. Իսկ ինչի ես ընկերություն անում? Այդպես է պետք, կհասկանաս, կյանք է. Ես իմ ընկերներին հավատում եմ. Դու լավ մարդ ես, Արմեն, բայց իդյալիստ ես. Գիտես, ես քեզ նախանձում եմ. Ինչու? Չգիտեմ, բոլորովին չես փոխվել, էլի առաջվա Արմենն ես մնացել. Իսկ դու? Ես, ես էլ. Արի, ուր, արի, արի. Ինչ ես անում, Հայք, ախր ժամանակ չկա, ես շտապում են։ Կհասնես, արի, հրաչ, մի քիչ հարագացրու, պատրաստ է, հիմա կբերեմ, տաս հրոպեց կշարժվենք։ Ախր ինչ կարիք կար։ Հիմաս չիրելի բարեկամ, թույլ տուր ջերմորեն շտորավորել կեզ տնընձյանը դորվա արդիվ և ծանկանալ երկար կյանք ու երջանքություն։ Չես մորացին։ Էդ էր պակաս։ Չնրակալ է։ Ընդունիր խնդրում եմ իմ համեստ նվելը։ Ես ինչ ես անում, Հայք, ես չեմ կարող ընդունել, ովի իմ անում ինչ կան փող ես տվել, չեմ ընդունի, ոչ։ Փողի մասին չխոսես։ Շնորհակալ եմ։ Փողն ինչ է, կեղտ, զզում եմ փողից։ Տեսնում ես ինչքան լավ է, Խաչիկն էլ քեզ աշխատանք է գտել, ինժիներ, քեզ համար ավելի հարմար գործ, կաշխատես մսի կոմբինատում, միսը կարբամիտ չէ, ամեն մարդ ուզում է լավ խորոված ուտել, մեկին դու լավություն կանես, մի ուրիշը քեզ, մեկ էլ տեսար շրջապատում ես, մի խոսքով հենց տեղափոխվես, բնակարան կդասավորեմ, կարող ես հույսդ ինձ վրա դնել։ Ինչ ասեմ, տղեր ջան, շնորհակալ եմ, դուք ուղղակի շնորհակալություն։ Շնորհակալությունս ո՞րն է,
Մենք խաչիկի հետ գործի մարդ ենք։ Լավ մարդու համար ինչ էլ անես, քիչ է։ Գնացդ ախպեր։ Ոչ լինեք։ Բարով ես ծնվել։ Գնացինք։ Մնաց ամենակարևորը։ Գնանք մեր ծառի մոտ։ Ըստիր, ըստիր։ Thank you.
Իմ ամենաերշանիկ օրը եղել է քո այն ծննդյան օրը։ Գրամոֆոնը, մեր ծառը։ Ասենք էս ուրիշ բան չունեմ հիշելու։ Իսկ քոնը չի կարող պատահել, որ կյանքում դրանից ավելի երջանիկ օր ունեցած լինես։ Ճիշտ չեմ ասում։ Հելելը պետք։ Ինչի ես դեղ թափած։ Ին օր է թափած, գարնանից բերին էսպես դեզի պես թափեցին։ Գյուղացի կամած կամած տարանին ես տները։ Պարս չէ, պարարտանյութը պրելու համար հատկացված փողը կերել եմ, բերանդրել եմ չեն մաքրել։ Կոպիտ գործ են արել անտաշները։ Նսիր մեքենան, դու էլ։ Ես ինչի։ Նախագահի տունը ցույց կտաս։ Օրակին։ Արակ։ Գնացի։ Այս այ է։ Չիմանամ, ասին նախագահի տունը որն է, ես էլ ցույց տվի։ Վայ, քորանամ ես, Արմենակ։ Չի պատահել, ես մեր ուր եք տանում, ախար, ովքեր եք դուք, ես հիվան մարդ եմ, ինչ եք ուզում ինձնից, ասացեք տեսնեմ։ Արի, Բադալյանի իմաստուն, ախար ուր եք տանում, հիվան մարդ եմ, ինձ ուր… Նստիր, դու էլ։ Սպասեք, սպասեք, էդ ուր եք տանում, Սամսոն, էդ ովքեր են, չգիտես։ Ինչ գիտեմ։ Վայ, վայ, քորանամ ես։ Այն կեր, վերջապես ովքեր եք, ինձնից ինչ եք ուզում, ուր եք տանում։ Այն կեր, ինչ ես ինձ այդպես նայում, ինչ մեղք եմ գործել, ինչ, որ մեղքից համար։ դուրս եք, և կգամ, արի։ Արի, արի,
İnce sa. İnce. Sa inçe. Barardanyut. Sıran ginçeren. Ayın kırıvız du. Yes nran sitem ofer science tektsun. Du sıra hamar patasan katas. Բայց դու կեցես, լավ դաստվեր հիմարին։ Նա հիմար չէ, սրիկա է, դրանք տզրուկներ են։ Բայց ինչու այդպես կատաղեցիր, գրպանես թե իր վճարել կարպամետի համարին չէ։ Վճարել եմ, կյանքովս եմ վճարել։ Չգիտեմ, ամեն մարդ ձգտում է, որ իր պատառը յուղոտ լինի, կնշանակի ձերքերը ցալած չի նստելու, հրես դու չես ուզում ավելի լավ ապրես քան առաջ, այդպես է չէ։ Բայց ոչ ուրիշների կրտնքի հաշվին։ Երթվում եմ, հայտ որ դատի եմ տալու այդ սրիկա շանվորդում։ Չէ, նորտեղում քեզ համար դժվար կլինի մարդկանց հետ լեզու գտնելը։ Շեֆ այստեղ է, նստած են օտերը գիտած, լյարդն է ցավում։ Եթե քեզ հաջողվի տրամադրությունը բարձրացնես, ուրեմն հանճար ես։ Ներիր Արմեն, ես հիմա կգամ։ Գնանք։ Destem. Mar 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 min nakasnem. Bazvana zvasna. Thank you.
Սարի բանեմ ասում եմ։ Չեմ գալիս, թող։ Երեխա քո չէ, Սարի բանեմ ասում։ Ինչ ես ասելու, ինչ։ Գնանք ամեն ինչ բացատրեն։ Ասում ամեն ինչ բացատրեմ, արի։ Հարություն։ Շատ բան չես հասկանում։ Գամուսես։ Արի քեզ մոտ։ Մստի։ Լսիր, դու կատակ ասած բանը չես հասկանում։ Եթե գործը պահանջում է, մեկ չէլ պետք է հիմար ձևանաս, ինչ կա որ։ Իսկ դու ամեն ինչ լուրջ ես ընդունում, չգիտեմ թե քո լրջությամբ ու մեզ զարմացնում։ Այդպես է ասել, որ կյանքում ոչ մի բանի չես հասել։ Աշխարհին մի քիչ թեթև նայիր։ Կարծում ես ես նրանց մոտ նվաստացա։ Էդ էր պակաս, ինձ փաստաթուղթ էր պետք, և ես ստացա այդ փաստաթուղթը։ Գևորգը չէր ուզում ստորագրել, բայց ես այնպես արեցի, որ ստորագրեց։ Կնշանակի ես նրանից խելոք եմ, հասկացար։ Կնշանակի նա ինձ մոտ նվաստացավ։ Սրանից ավելի պարզ բան կա։ Դե լավ, վերջտանք։ Էլ ոչ մի գործ չունեմ։ Ամեն ինչ կարգավորեցի։ Հիմա կգնանք տուն ու երկուսով հանգիստ կզրուցենք։ Կհիշենք անցած գնացած օրերը։ Մեր մանկությունը։ Սա մեր ճաշասենյակն է, ննջարանները երկրորդ հարկում են, սա էլ իմ անկյունն է։ Ինչ ժամանակներ էին, անցան գնացին։ Այնտեղ մեր գրադարանն է, հիշում ես դպրոցում ոչ մի գիրք չունեի, իսկ հիմա ինչ գրականություն եմ հավաքել, երեխաների համար եմ տանջվում, բայց գնահատում եմ, որ լակոտները չեն էլ կարդում։ Տղա Սավտոյից չի պոկվում աղջիկս էլ հայելուց, դե ես էլ ինչպես հասկանում ես, ժամանակ չունեմ, ընտանիքի հոգսը մի կողմից, երեխաների ապագան մյուս կողմից, ինչ իմանաս վաղը քեզ հետ ինչ կլինի։ Օհո, Գևորգը Մելքոնյանի մոտ է եկել, տեսնես ինչ գործ ունի։ Բայց դու Արմեն այնու ամենայնի վիզուր վիրավորեցիր, թուղթը երեսին շպրտեցիր։ Գիտես ինձ զգայուն է, հետո ախր ծեր մարդ է, քեզ ինչ էր արել, լավ չարեցիր։ Գնամ սուրջ բերեմ։ Առավոտ օրինակ ասում է իր զզվել ես։ Բայց չեմ զզվել։ Կարծում ես հեշտ է։
Գիշերներն արթնանում եմ ամբողջովին քրտինքի մեջ։ Սարսափում եմ, սկսում եմ վախենալ։ Ախր կյանքն ազդում է ու տակը բան չի մնում։ Զզվելի, սիրտ խառնելու չափ զզվելի։ Հառավոտները վեր եմ կենում, կարծես ամեն ինչ անցել է, բայց չէ, պետք է նորից մտածել, նորից խորամանկել, նորից զգալարվել, նախահաշիվներ, վերջնահաշիվներ, գումարներ, հանրագումարներ, պատ-պատ եմ ընկնում վանդակում փակված գազանի նման։ Ինչի համար, որպեսի ապրեմ, հասկանում ես, ապրել եմ ուզում։ Հանճարեղ սարք է, լավ է մտածված, մարդ պետք է ծիծաղելով ապրի։ Ծիծաղում եմ քո վրա, լսում ես, ծիծաղում եմ, ծիծաղում եմ! Դու դեռ լաց կլինես.
тысяч метров пробурили в этом году проходчики Альметьевского управления буровых работ объединения «Татнефть». За счет досрочного ввода в эксплуатацию скважин, обслуживаемых альметьевцами, в 10-й пятилетке добыто дополнительно более 670 тысяч тонн нефти. Сборник кинофильмов, показанных в Ржевском производственно-конструкторском объединении «Электромеханика», вызвал особый интерес зрителей. Авторы кинолент, труженики предприятия, члены любительской киностудии, рассказали о своих товарищах, их буднях и праздниках –